Շարունակում ենք ծրագիրը եթերում ARTN-ի նորություններն ինչպես վստահ եմ արդեն գիտեք եւ այս հատվածում մեզ է միացել վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո, այսօր կարող եք ներկայացնել բարգացած վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը։ Լավ, բարգացած վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը այսօր եւ երկու հիմնական նյութ ունենք խոսելու պարոն Լավրովի այցը Երևան եւ պարոն Ալիևի, ինչ ասենք, լկտի կարելի ասել։ Շները նրան պարոն, բայց դե հիմա մենք մեր բանը պահենք էլի։ Բայց դե այո։ Սենսացիոն հայտարարությունը, որը հավանաբար լկտի ասենք։ Լկտի է, որ իսկապես լավ։ Այո։ Երկրորդ մասում արդեն Արմեն Լավրովին դիմավորեցին Պուտին մարդասպան պաստառներով եւ կառավարությունը դա չարքելեց, շտերություն կարող էր եթե ուզենա։ Դա փոքրիկ միջադեպ այնտեղ եղան, այո, բայց ես այդ հարցով ուրախ եմ, որ թող տեսնեն, որ մենք ազատ երկիր ենք եւ այսպեսի մտածողներ էլ կան, որ իրոք Պուտինը մարդասպան է եւ այլն, դա մենք ցույց տվեցինք։ Հիմա տարբեր կարծիքներ կար, այստեղ շատ հետաքրքիր էր իմ կարծիքով, ուրեմն քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լիլիթ Ստեփանյանը մի երկու բան ասաց այս կապակցությամբ, ուրեմն նա խոսքի մեջ ասաց, որ Ռուսաստանում հասկացել են Հայաստանի կարևորության մասին եւ դա է պատճառը, որ այդ երկրի արտգործնախարարը այցելել է մեր երկիր եւ փորձում է կարգավորել հարաբերությունները։ Ինչ կասես այս մասին Արմեն։ Դե ունես չի որ Լավրովը առաջին անգամ է գալիս Հայաստան ու ունես չի որ չէ իհարկե գիտեք ոնց իրանց հույսը է դա այո։ Իրանց հույսը դա է, ես ի սկզբանե ասել եմ որ հասկանան ռուսները, որ Հայաստանը կարևոր է, որ մեղրի հարցով Հայաստանի կողմը պահեն, այսինքն այս ամբողջ իմաստը։ Բայց իրանք ձիգ են հասկանում, իրանք կներեք այս արտահայտության համար դժվար հասկացողներ են այնտեղ նստած, որ չեն հասկանում, որ Ռուսաստանը այլևս չի կարող Ալիևի պահանջների դեմ գնալ, չունի այդ հզորությունը չունի, այդ կարողությունը չունի, որտեղ այսօր տարածաշրջանում գլխավոր խաղացողները դարձել են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ուզենք, չուզենք, դժվար է մեզ դա անցնել, դժվար չի։ Իրանց դեմ դիմակայելու համար մեզ պետք են այլ դաշնակիցներ, բայց ԿՊ-ն ու իր սատելիտները շարունակում են ռուսներին շանտաժ անել, մտածելով, որ այ մենք հիմա, որ սխմենք մի քիչ բանի վրա, այլ որ մի փոքր ակցիա թույլ տանք Լավրովի դեմ, այլ Ռուսաստանը կվախենա, կհասկանա, որ կարող է Հայաստանը կորցնի ու նորից մեզ պուպուշ կանի։ Մոտավորապես տրամաբանությունը սա է, որովհետև նույն բանը ասեց Արարատ Միրզոյանը, այսինքն մոտավորապես, երբ որ ասում էր, որ օրինակ նույն մեդիայի հետ կապված ինչ էր ասում էր միակողմանի մեկնաբանություններ չլինի, մնացածը օքեյ է, այսինքն օքեյ է, որ Հայաստանի ժողովրդին թունավորում են վատ պրոպագանդայով, շարունակում է հանրային մուլտիպլեքսով մնալ ֆաշիստական ալիքներ, իհարկե օքեյ չի։ Լավրովը ասաց, որ Եվրասիական տնտեսական միության հետ իր ու Միրզոյանի կարծիքները համընկնում են եւ ամենավտանգավոր բաներից մեկը, որը տարիներով շարունակվել է եւ դասեր չենք քաղել, դա քաղաքական խորհրդակցությունների պլաններ մշակելն է տարիներ առաջ, այսինքն մի տարով, 2 տարով, 3 տարով, նայած առաջ չգիտեմ։ Բայց դա ինչ-որ արժեք ունի, այո, դա գիտեք ինչի մասին է, երբ որ դու գնում ես օրինակ քվեարկելու մակում կամ բան եւ այլն, դու համաձայնեցնում ես այդ երկրի հետ քո քվեարկությունները, քո առաջիկա քայլը դրա մասին է։ Այսինքն քո արտաքին քաղաքական քայլերը խորհրդակցում ես այդ երկրի հետ։ Ես սա ըստ էության շարունակում եմ Հայաստանին միջազգային աչքերում պահել որպես Ռուսաստանի ուրեմն արբանյակ, հա, դուստր ձեռնարկություն, ցավոք սրտի։ Գլոբալ այդ է իրավիճակը, բայց Լավրովի այցի հետ կապված տեսեք, այո, իհարկե վստահ եմ, որ Ռուսաստանը չի ուզում կորցնի Հայաստանը, բայց կոպիտ օրինակ բերեմ, ինչ է Ռուսաստանի նպատակը, խայծ գցել Հայաստանին, որտի, այսինքն դե արդեն հասկանում են, չկարող ասեց, չէ, Լավրով ասեց, մենք ձեր կապահովենք ձեր տարածքային դե այդպես գիտեք ինչ, մեծ հաշվով Սյունիքի մասին, այսինքն Հայաստանի սահմանների մասին իրեն հարց տվեցին, չէր կարողանում պատասխանել։ Մի լրագրող կա, որ այսպես աչուձախ ապտակեց Լավրովին, այսպես շատ տեղին, այսպես ամենապայծառ մասն էր այդ ասուլիսի, երբ որ լրագրողը, երբ որ ինչ կար շատ լավ ձևակերպեց եւ Լավրովին դեմ տվեց, ասենք որ դրանից հետո դեմ եք որ Հայաստանը գնա Եվրոպա եւ բացի դրանից որ դեմ եք Հայաստանը գնա Եվրոպա, մի հատ է սպառնում եք Հայաստանի ձեր դուք եւ ձեր 6-րդ շարասյունը, 5-րդ շարասյունը ուրեմն սպառնում եք որ Հայաստանը ուկրաինազացիա եք ընթերք, այսինքն պատրաստում եք հարձակվել Հայաստանի վրա, մի բան է եւ այլն։ Եվ այստեղ ասեմ, Լավրովը բարբաջում էր, անդադ թեման փոխում էր, երբ որ իրան հարց են տալիս, ինչի չեք պաշտպաներ Հայաստանի սահմանները, ինքը չգիտես ինչի շեղում էր նախ կամ մեղավոր էր Փաշինյանը, որ գնաց կնքեց բանը, Պրագայի համաձայնագիրը, բայց մինչև այդ Պուտինը երկու անգամ ասել էր, որ Արցախը դա Ադրբեջանի մասն է, երկու անգամ ասել էր Պուտինը։ Այսինքն եւ բացի դրանից էլ
քանի որ ռուսները այսպես սրիկա եւ ստախոս են իշխանությունները, ուրեմն իրենք ինչ արեցին, իրանք տեղերով փոխում են, անընդհատ ինչ որ խառնում են տեղերով, որից հետո է եղել, կամ հիշողություններն է տենց պահի տակ վատանում, թե ինչ հերթականությամբ են եղել գործերը։ Եվ որ սկսում են 20 թվականի պատերազմի ժամանակ մենք Արցախ ենք ճանաչել, կամ այդ զենքը որ ծախում էիք։ Ավելի շուտ ինչ որ իրենց պետք է ասում են Արմենիա։ Դե տեսեք, զենքի հետ կապված ձեռը առնում, հարց են տալի, ասում են 60%-ը առնվազն ռուսական զենք է եղել Ադրբեջանում, մեզ է սպանել։ Ասում են դե Մոզամբիկում էլ է ռուսական զենք եղել։ Այսինքն դուք հասկանում եք ծաղր է սա։ Այսինքն Մոզամբիկը ինչ կապ ունի, եթե այս պարագայում Հայաստանը քո ռազմավարական, գիտեք ինչն է նույն բանը, որ իսրայելցիներին սկսեն կոտորել ամերիկյան զենքով։ Ամերիկան օրինակ զենք տա պաղեստինցիներին, Եվ Պաղեստինի 60-70%-ը զենքի լինի ամերիկյան, եւ իրանք հարձակվեն ու սկսեն Իսրայելին կոտորել լինելով Ամերիկայի ռազմավարական դաշնակիցը։ Դուք այդպիսի բան պատկերացնում եք։ Պարզը չէ, որ Ամերիկան չի թույլ տա, որ Իսրայելին վրա կիրառեն ամերիկյան զենք։ Եթե այդ զենքը ասեք ստվերային ճանապարհով չի ձեռք բերված, ինչ որ մի ձև էլի եւ այլն։ Հիմա նույնն էլ սրա մասին է, դու ոնց ես խոսում Մոզամբիկից, ինչ կապ ունի Մոզամբիկը։ Եթե Հայաստանը քո ռազմավարական դաշնակիցն է եղել, եւ դու Հայաստանին քո ռազմավարական դաշնակցի թշնամուն զինել ես տարիներ շարունակ, որից հետո նա այդ զենքը օգտագործել է եւ քո ռազմավարական դաշնակցին պարտության է մատնել։ Սա մեկ, երկրորդը ասում է Հայաստանն էլ է ունեցել ռուսական զենք։ Հա, ճիշտ է, Սերժ Սարգսյանը գնաց Գերմանիա քարորիա պատերազմից հետո, այդ որ իբր իրանք հաղթել էին, էլի, այդ Սերժ Սարգսյանն էր ասում իբր։ Այն որ տարածք էին կորցրել, հետո էր վազել լացում էր Գերմանիայում, ասում էր 80%-ը, կներեք, ռուսական զենքը 80-ականների հնամաշ զենք է։ Հիշում եք այդ պատմությունները եւ այլ։ Դե ինչ ասես, եւ նաեւ, չգիտեմ, կապատի իրանք շատ շահագրգռված են կապանում հյուպատոսության ուրեմն բացելը։ Իդեպ մենք եթերից առաջ դերենիկի հետ զրուցում ենք, շատ կարևոր բան է, մեռան ռուս տուրիստները կապանում ման գալով մի հատ էլ հյուպատոսության առողջություն կա։ Բարձ ակնհայտ է, թե ինչի համար են այնտեղ ուզում։ Այո, բայց ակնհայտորեն ես ընդհանրապես մի օրինակ բերեմ։ Մի քանի օր առաջ Լեհաստանը իր քաղաքներից մեկից հանեց դուրս շպրտեց ռուսական հյուպատոսությունը, մեղադրելով նրանց ահաբեկչությունը կազմակերպելու համար Լեհաստանում։ Լավ։ Հիմա մեզ մոտ գովազ բարեկամներ կվերադառնանք ու կշարունակենք զրույցը վերլուծաբան Արմեն Չիբխչյանին։ Բայդուբայ.am, այո, Բայդուբայ.am։ Դարձեք անշարժ գույքի սեփականատերը Դուբայում Բայդուբայ.am-ի օգնությամբ եւ մենք ապահովենք Արաբական Միացյալ Էմիրությունների ձեր ռեզիդենտության քարտը։ Արաբական Էմիրություններում առանց տոկոսագումարի ձեռք բերեք անշարժ գույք սկսած $140,000-ից, ստանալով մինչև 15% եկամուտ Բայդուբայ.am-ի օգնությամբ։ Մեզ հետ կարող եք կատարել եզակի ներդրումներ Mercedes-Benz, Bugatti, Burj Khalifa եւ Դամակ ճարտարապետական գլուխգործոցներով հայտնի Emar եւ Bingatti-ի հեղինակավոր կառուցապատողներին պատկանող անշարժ գույքի շուկայում։ Կատարեք ձեր ներդրումը ֆինանսական ժամանակակից երկնաքերերի, շքեղ հյուրանոցների, ոսկեփայլ լողափերի եւ ֆինանսական բարձունքներ նվաճելու քաղաքում։ Բայդուբայ.am Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբխչյանի հետ։ Արմեն, խոստացանք խոսել Ադրբեջանի նախագահի լկտի արտահայտություններից, հայտարարությունից, եւ ճիշտ ասած կարդացի, բայց չկարողացա հասկանալ թե ինչ է ուզում ասել։ Ուզում եմ վերաբնակեցնել իր արևմտյան Ադրբեջանի բնակիչներին։ Խնդրում եմ երկու բառով ներկայացնել շատ վտանգավոր նոր պահանջ է Ալիևը ստեյության դրում, ասում է եթե ուզում եք իրական խաղաղություն, գլխավոր նախապայմաններից մեկն է ադրբեջանցիների վերադարձը արևմտյան Ադրբեջան, որը ներկայիս Հայաստանի տարածքն է։ Հասկանում եք։ Չեմ հասկանում։ Այսինքն ինքը ասում է, որ Հայաստանի տարածքը դա իրենց սահմանադրությամբ է ամրագրված, որ Փաշինյանն ասեց, չէ, Հայաստանի տարածքի 60%-ը Ադրբեջանի սահմանադրության մեջ ամրագրված է որպես իրենց պատմական տարածք։ Բայց ասում մենք չենք ասում այդ մասին, որովհետև դե գիտեք դե խաղաղության գործընթաց է եւ այլն, բայց Ալիևը չի կաշկանդվում։ Ինքը ասում է, եւ հիմա ասում է այս հարցը միջազգային օրակարգ է մտել։ Եվ ինքը համաժողովներ է կազմակերպում, իդեպ հենց այդ թեմայով էր համաժողովը նաեւ։ Ադրբեջանցիների, արևմտյան ադրբեջանցիների վերադարձը պատմության մեջ 3 թե 4 անգամ տարբեր թվականներ նշում, ուրեմն չգիտեմ, Դարասկից 21-ից 18-ից 21 թվականներ, 50-ականներ, 90-ականներ եւ 25 անգամ նշում է, որ Հայաստանը
իրենց պատմական հողում ապրած հազարամյակներով, նկատեք, հազարամյակներով ադրբեջանցիներին վտարել է եւ դա կոպիտ ասած ինքն է էթնիկ զտման հարց բարձրացնում։ Այն որ մենք կարող ենք բարձրացնել, հիմա ինքը էթնիկ եւ ասում է դա է խաղաղության նախապայմանը։ Նոր պահանջը լկտի առաջ քաշում Ալիևը, այսպես է միջազգային օրակարգի հարցը եւ ասում է մենք այս հարցը կդադարեցնենք խոսել այս հարցի մասին այն ժամանակ, երբ որ այն իրականություն դառնա։ Այսինքն կոպիտ օրինակ ասեմ, բերում է Սյունիք լցնի ադրբեջանցիներին եւ ինքը Զանգեզուրի մասին է շեշտում այդտեղ անընդհատ, հատկապես Զանգեզուրի մասին է շեշտում։ Այն որ ասում ենք, որ Ադրբեջանը այլևս նպատակ է դրել Հայաստանը ոչնչացնելու, այդ մասին էր խոսքը։ Եվ երբ որ ասում ենք, որ Փաշինյանը, երբ որ կոֆե է կանչում Ալիևին, սկսում է անգնել ոտքերը, խնդրել խաղաղության մասին, դա ավելի շատ ադրբեջանցիների ախորժակը գրգռելու է։ Փոխարենը Հայաստանը պիտի էթնիկ զտումը բկից բռնած Ալիևի պահեր, որ այսօր լկտի չխոսար։ Իսկ այսօր Ալիևը միջազգայնացնում է Հայաստանի կողմից էթնիկ զտումը իրականացրած հարցը։ Այսինքն իբր թե ադրբեջանցիք էլ եղել են 100-ամյա պետություն չեն, այլ դարերով, հազարամյակներով ապրել են եւ հիմա Հայաստանից պահանջում է նրանց վերադարձնել։ Ասած, այսինքն որ ցանկացած տեսանկյունից որ նայես իր ասածը մեր համար է աբսուրդ, բայց real politics-ի շրջանակում դա միանշանակ ուրեմն բան է։ Մենք Ալիևին շատ ենք հիմարի տեղ դրել ժամանակի, մենք չենք հասկանում ինչի համար էր, այսինքն մենք փորձում ենք բացատրել իհարկե, բայց նկատի ունեմ մենք ասելով Հայաստանի հասարակությունը շատ դեպքերում չի հասկանում ինչի համար է Ալիևը այդ հայտարարություններ անում։ Տեսեք, Մարկո Ռուբիոն լսումների ժամանակ հայտարարեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատերազմի հավանականությունը մեծ է։ Մարկո Ռուբիոն։ Հիմա Ալիևը ինքը այս ընթացքում իրանք ռուսների հետ միասին ամեն ինչ արեցին Հայաստանի մեգադախլչիների միջոցով, որպեսզի Հայաստանը պահեն Ռուսաստանից իրում, որպեսզի հանկարծ ինքը չունենա այնպես դաշնակիցներ, որ կարողանա զսպի Ադրբեջանին։ Եվ այս Դիաբուծարանի խրխռան ձիու այցը, որը դուք ասում եք, այո, ինքը շատ լավ գիտի, ինքը հետաքրքրված է։ Ինքը ինչի՞ ուզում Մեղրին փոխվի Հայաստանից, որտեղ դրանից հետո Հայաստանը պետք է ըստ իրենց խնդրի որ դառնա գուբերնիա, որտեղ առանց Մեղրի Հայաստան պետությունը կենսունակ չի։ Եվ սրանք արդեն իրար մեջ բաժանել են Հայաստանը գուբերնիա, Մեղրին Ադրբեջանի մաս, ընդ որում Մեղրին իրենք ադրբեջանցիների հետ կարող են վերահասկել մի դեպքում, եթե Հայաստանը լինի գուբերնիա, իրանց տարածքը, որտեղ իրանք պետք է սահմանին կանգնեն, որ Ադրբեջանը երբեք չկարողանա ազատվել ըստ իրանց ռուսական համատեղ վերահսկողությունից։ Այսինքն սա իրար միջև բաժանած է, տարածքը ադրբեջանցիներին, վերահսկողությունը միասնական, Հայաստանը գուբերնիա։ Հիմա, երբ որ մեր մեգադախլչիները անդադ մտածում են, որ հեսա Պուտին, բան, Տրամպը իրար հետ պայմանավորեն ստատուս քվոն կվերադառնան, Ադրբեջանը հարց է լուծում։ Իրանի պարագայում պատերազմ է սպասվում։ Հələ որ չեն պայմանավորել, Իրանը պայմանները խստացնում է, ասեմ թե, տեսնում ենք, որ Իրանը ասում է, չէ, մենք հարստացնելու ենք Ուրանը։ Եվ այդքան հիմա տեսեք, ինչի է Իրանի պաշտպանության նախարարը։ Եկան 0 կետի հասան։ Այո, ինչի է Իրանի պաշտպանության նախարարը եկել Հայաստան։ Ինչի է եկել, որովհետև ինքը շատ լավ հասկանում է ինչ է կատարվում։ Ինքը հասկանում է, որ հարվա Իսրայելը հիմա ինչքան էլ բողոքեն Եվրոպան է իբր թե Իսրայելը եւ գործը անում է։ Եվ դա անում է Ամերիկայի լուր համաձայնությամբ իրականում։ Եվ Իսրայելը վաղը կարող է արթնանանք, հիպոթետիկ օրինակ բերեմ։ Եվ տեսնենք սկսվել է Իրանի հետ պատերազմը։ Եվ երբ որ խառնվեց տարածաշրջանը Իրան, Ալիևը մտնելու է Սյունիք հենց դրա իրավունքը ստացավ այդ Վիտկոֆներին, որ կանչում է գաղտնի պայմանավորությունն է ձեռք բերում։ Մենք չգիտենք ինչի մասին է այդ ամեն ինչը։ Ամերիկան, որ մեզ անընդհատ ակնարկում աչքով ունքով անում, ասում է եկեք միացեք Աբրահամյան համայնագայնագրերին, եկեք ռազմավարական։ Տրամպը ինչ ուղերձ էր հղել։ Անհամբեր սպասում ենք։ Այդ ռազմավարական հանձնաժողովի մասին բանը որ կնքել են, դա ռազմավարական մակարդակի հասցնելու է հարաբերությունները։ Ոչ մի բան չեն անում։ Առևտուրը Ռուսաստանի հետ մեծացնում են, շարունակում են։ Այսինքն Ալիևն ու Ռուսաստանը կարողացան այս տարիների ընթացքում չեզոքացնել Հայաստանի շարժը դեպի Եվրոպա։ Հիմա, եթե պատերազմ սկսվի եւ Ալիևը ունեցավ այդ թույլտվությունը մտնել, նա մտնելու է վերցնի Սյունիքը, չի վերցնելու մենակ Մեղրին։ Հիմա վերադառնանք իր արևմտյան Ադրբեջան թեզին։ Այ հենց սրա համար է առաջ քաշում, հիմար չի։ Նա միջազգային հանրության մոտ ձևավորում է մթնոլորտ, որ հայերը եկվոր են այստեղ։ Հայերը եկել են իմ քաղաքացիներին ժամանակին էթնիկ զտում են արել։ Այ հիմա ես որ մտնեմ ամբողջ Սյունիքը վերցնեմ։ Ես ոչ չեմ վերցնում, ես ընդամենը իմ քաղաքացիներին, որ օրինական իրավունքից իրանց հողերից պապենական ճակերտավոր զրկել են, ես իրանց եմ վերադարձնում։ Այսինքն այս զարգացումները նա աբսուրդ չի խոսում, նա հող է նախապատրաստում։
Իսկ հիմա մենք պատրաստ չենք իրականում, ես ցավով եմ սա ասում, ոչ զենքի տեսանկյունից, ոչ դաշնակիցների տեսանկյունից։ Մենք այս պահին պատրաստ չենք մեծ պատերազմի կամ լուրջ պատերազմի, ցավով եմ սա ասում։ Բայց ես հավատում եմ, որ եթե, այսինքն ամենայն անկեղծությամբ այդպիսի բան եղավ, մեր ազգը պետք է միավորվի, սա մենք պետք է պատրաստ լինենք։ Ես հենց այնպես չեմ խոսում սա, որովհետև այդ վտանգը կախված է մեր գլխին, եւ Ալիևի այս հայտարարությունները պատահական չէ։ Այսպես ասեմ, եթե մենք Սյունիքը կորցրեցինք, Աստված մի արասցե, ընդ որում ինքը ասեմ, ինքը մտնելու է, ինքը մի մասը վերցնելու, ինքը ասել է ես վերակբնակեցնեմ, դուրս կգամ, խաբելու է միջազգային հանրությանը եւ տարիներով պահի Սյունիքը միջև այդ ընթացքում այս մասն էլ գուբերնիա կդառնա ու Հայաստան պետության հարցը կլուծվի։ Մինչև ժամանակի ընթացքում բունկերային առնետն էլ կսատկի, աստիճանաբար Կովկասից էլ մեկը գնալու է Իրան Կովկասում պահողը մենակ Հայաստանն է, հա, որովհետև իրանք այդ ուժը չունեն արդեն։ Եվ Ալիևը մտածում է հետագայում Հայաստանի յուրացնելու համասին, ընդամենը այդ սահմանադրությունը որ պահում է։ Դրա համար քայլերը հետևյալն են, Հայաստանը պարտավոր է այսօր գոռա Արցախայության, այն ով որ ունի իրական իրավունք վերադառնալու, դա արցախցիներն են Արցախի իրենց պապենական հողերը։ Եվ այս հարցը պետք է շտապ ու արագ բերել օրական եւ հարց օրակարգ բերի Փաշինյանը արագ սահմանադրության Ադրբեջանի փոփոխության հարցը։ Բայց Ալիևը ասեց այն ժամանակ էլ ասեց, որ եթե ուզում են, թողան բնակվեն, ասեց։ Չէ, այդպես չի լինում։ Անվտանգությունով է երաշխավորելու։ Հիմա, հա։ Չէ, դες չի գնա։ Ով պիտի մենք ասենք միջազգային ոչ, ինքը ինչ է ասում։ Ալիևը իդեպ ասեմ, Ալիևը հավասար Ադրբեջանի բոլոր քաղաքացիների պես կարող են ապրել, ասեց։ Սուտ է դա, իհարկե։ Հա, բայց ես ասում ինչ որ ասել։ Էթնիկ զտումից հետո, այսինքն էդի հանեցիք, որ պետք է հավասար ապրեին։ Բախի հանեցիք, ով ավստայելու։ Իդեպ ասեմ, այդ արկրական մի բան, այդ արևմտյան ադրբեջանցիների վերադարձի պահով նույն Ալիևը պահանջում է երաշխիքները անվտանգության Հայաստանից։ Դե բա ուղարկում է։ Բա հիմա մենք որ ուղարկում ենք արցախցիներին, պետք է միջազգային երաշխիքներ չպահանջենք արցախցիներին։ Լավ, տխուր նորություններ։ Շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը այսօրվա համար սիրելիներ կհանդիպենք վաղը, միշտ տեսություն։ Հաջողություն։